300 դպրոց եւ 500 մանկապարտեզ քարոզչական փուչիկը շատ վաղուց պայթել է։ Կառուցվել եւ հիմնանորոգվել են ընդամենը 102-ը։ Եւ առհասարակ ԿԳՄՍ ոլորտի կապիտալ ծախսերի կատարողականը 40%-ի շրջանակում է, ինչը նշանակում է 60% չիրականացված խոստումներ։ Հիշեցնեմ, Արցախում թշնամուն է թողնվել 237 դպրոց եւ Ամարասը, հայոց առաջին դպրոցը, 400 վանք եւ եկեղեցի, 7 քաղաք, հարյուրավոր գյուղեր եւ պարզապես 3000-ամյա հայրենիք, որը գին չունի։ Եւ հիմա ձեր լուռ հայացքի ներքո այն հավասարեցվում է գետնին։ Դուք նաեւ դպրոցներ եք փակում։ 26 սեպտեմբերից հիմնականում սահմանամերձ մարզերում փակվելու է շուրջ 229 դպրոց, որոնցից 218-ը, ինձ մի ընդհատեք, դուք դրա Պարոն իրավունքը Ալեքսանյան, չունեք։ հասկացանք սուտ է, հաստատում եմ, դա սուտ է, բայց մի ընդհատեք։ Ուրեմն ժամանակս էլ վերականգնեք։ Նաև դուք դպրոցներ եք փակում 2026-ի սեպտեմբերից հիմնականում սահմանամերձ մարզերում փակվելու է շուրջ 229 դպրոց, որոնցից 218-ը համայնքների միակ դպրոցն է։ Փակվում են Տավուշի, Սյունիքի, Վայոց ձորի մարզերի դպրոցների գրեթե կեսը։ Եւ անհայտ է մոտ 8000 աշակերտի, մի քանի հազար անձնակազմի ճակատագիր։ Սա նշանակում է դատարկել սահմանամերձ գյուղեր, թշնամու առջեւ բացել երկրի դարպասները։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Armat Media AM կայքում։